Բարի օր, սիրելի բարեկամ։ Երբևէ մտածել եք, թե ինչու է Աստված մեզ ուղարկում որևէ գործի առանց որևէ ապահովության։ Մենք սովոր ենք մի գործ անելուց առաջ ամեն ինչ ապահովել, հետո նոր քայլել, բայց Աստված ասում է հակառակը. դու քայլիր ճանապարհին, ես քեզ կապահովեմ այն ամենով, ինչը քեզ անհրաժեշտ է։ Կանչելով 12-ին առաքյալներին, նրանց զորություն և իշխանություն տվեց բոլոր դևերի վրա, բժշկելու հիվանդությունները, և ուղարկեց նրանց քարոզելու Աստծու արքայությունը և բժշկելու ախտերով վարակվածներին։ Եվ ասաց նրանց. ճանապարհի համար ոչինչ մի վերցրեք, ոչ գավազան, ոչ մախաղ, ոչ հաց, ոչ արծաթ դրամ, երկու հագուստ մի ունեցեք, որ տունը մտնեք, այնտեղ գիշերեք, ապա այնտեղից գնացեք, և նրանք, որ ձեզ չեն ընդունի, որպես վկայություն նրանց դեմ ձեր ոտքերի փոշին թոթափեք, և այդ քաղաքից դուրս ելնեք, և նրանք ելան ու շրջում էին քաղաքներում ու գյուղերում, ավետարանում էին ու բժշկում ամեն տեղ։ Ամեն։ Այս հատվածում տեսնում ենք, որ Հիսուս իր աշակերտներին տվեց երկու կարևոր բան՝ առաքելություն և զորություն։ Ուշագրավ է, որ հաջորդիվ չի տալիս այն, ինչը որ մենք սովոր ենք՝ ճանապարհի ապահովություն, նյութական պարագաներ կամ ապահովագրություն։ Հիսուս ասում է, թե ինչու է այդպես վարվում, որովհետև ուզում է մեզ ասել, որ այն, ինչը ազդում է մեր կյանքի, մեր գործունեության վրա, ինչն է կարևոր մեր համար։ Հիսուս ասում է, Աստծու գործը հաջողվում է ոչ թե մեր ունեցածով, այլ նրա ներկայության մեջ է ամեն բան հաջողվում։ Աշակերտները չունեին ոչինչ, բայց ունեին ամեն ինչ։ Հենց այս սկզբունքով ավետարանը տարածվեց ողջ աշխարհում։ Այսօր էլ է այդպես, երբ մենք որևէ գործից առաջ, որևէ բան ձեռնարկելուց առաջ փորձում ենք ապահովել ամեն ինչ, նոր քայլել, մենք հաճախ հապաղում ենք ու չենք հաջողում, բայց Աստված մեզ հակառակն է ասում։ Ասում է՝ դու շարունակիր քայլել, դու մի վախեցիր, մի մտահոգվիր, ես քեզ կապահովեմ, որովհետև եթե դու իմ ներկայության մեջ ես, ապա կունենաս ամեն ինչ։ Այսօրվա պատգամը շատ պարզ է։ Եթե Աստված քեզ ուղարկում է, նա քեզ տալիս է զորություն։ Եվ դու քայլում ես հավատքով, քո համար չկա փակ դռներ, Աստված բացում է բոլոր դռները։ Եթե դու նրա գործի մեջ ես, երբեք միայնակ չես, անգամ եթե ձեռքումդ ոչինչ չունես։ Ուրեմն այսօր մի անհանգստացիր։ Մի սպասիր, որ ամեն ինչ պատրաստ լինի, որ ճանապարհ ընկնես, քայլես, սկսես քո կյանքի ամենակարևոր գործը։ Ունեցիր Տիրոջ ներկայությունը, քայլիր վստահ, քո գործերը կհաջողեն, եթե Աստված քո մեջ է։ Օրհնյալ օր քեզ։